իրավական ակտերը արդեն որոշված են։ Սա նշանակում է, որ արդարադատության իրականացմանը վաղուց արդեն միջամտում են, ու արդեն արդարադատությունը իրենց պատկերացման արդարադատությունը, արդեն վաղուց իրականացվել է, արդեն իրենք վաղուց որոշել են ինչ անելու սահմանադրական դատարանը, ինչ անելու վերաքննիչ դատարանը, և անգամ որոշել էին, որ արդեն սահմանադրական դատարան ուրիշ կազմ է ունենում։ Եվ մենք էլ արդեն այդ ամեն ինչ իմանալով, Պաստորեն պարոն Ջանիկյանի հարցազրույցից այդ ամեն ինչը պարզելով, հաղորդում էինք ներկայացրել հանցագործության մասին։ Եվ ինչ պարզվեց։ Երեք պարզվեց, որ ինչ որ պարոն Ջանգիրյանը ասում էր, արդեն իրականացան, սկսեց իրականանալ։ Եվ այդ ամենը կապված է պարոն Քոչարյանի գործից։ Բայց չի կարելի Հայաստանի Հանրապետության ամբողջ արդարադատությունը, ամբողջ դատական ռեֆորմները, ամեն ինչը ծառայեցնել մի նպատակի, որպեսզի պարոն Քոչարյանը կալանավորվի, որպեսզի պարոն Քոչարյանը գտնվի կալանքի տակ։ Դուք բոլորը ականատես եք եղել, շուտով մի տարի կլրանա, մեկ ամսից հետո մի տարի կլրանա, դուք տեսնում եք, որ որևէ օրինական ճանապարհ չկա պարոն Քոչարյանի կալանքի տակ պահելու, չկա այդ օրինական ճանապարհ։ Այդ ամեն ինչը կարմիր թելով անցնում է այս ամբողջ գործի մի միջոցի։ Սկսած այն պահից, երբ որ դատավորները զեկուցել էին, ամա թե իհարկե այդպեսի բառ ասել, որ դատավորները կամենց զեկուցել, բայց դա մեր տերմինալոգիա չի, որ դատավորները զեկուցել էին, որ այս գործը ջուր է, դեռևս անցյալ տարի վարչապետի վերաքննիչ դատարանի հայտի որոշումից հետո և հիմա դատավոր Գրիգորյանի հայտի որոշումից հետո, բոլորի համար պարզ է, որ պարոն Քոչարյանին կալանքի տակ պահելու որևէ օրինական հիմք գոյություն չունի։ Եվ գնալով նաև անօրինական ազդեցությունները գնալով ավելի քիչ են սկսում ազդել դատական համակարգի վրա, այդպիսի տպավորություն է սկսել ստեղծվել, ու ամեն անգամ էլ ավելի ուժեղ ու էլ ավելի խայտառակ անօրինական ազդեցություն է անհրաժեշտ դատական համակարգի վրա, որպեսզի պարոն Քոչարյանի կալանավորել կամ շարունակել պահել կալանքի տակ։ Եթե անցյալ տարի այդ մոտավորապես այդ ժամանակներում հերիք էր, որպեսզի ԱԱՁ-ը տնօրենը զանգի դատավորին ու ասի, ուզես չուզես պետք է կալանքը տաս և դատավորը կալանքի տակ էր պահում պարոն Քոչարյանին, ապա հետս հետը երբ բացահայտեց ինչ աստիճանի ապօրինություններ են կատարվում այս գործի շուրջ, այդքան ավելի ուժեղ ազդեցություններ են պահանջվում գործադիր ու օրենսդիր իշխանությունից, որպեսզի այս գործով պարոն Քոչարյանին պահել կալանքի տակ։ Նրանից հետո, երբ պարոն Քոչարյանը օգոստոսի 13-ին ազատ արձակվեց, կալանքից պահանջվեց վարչապետի մի քանի շատ վտանգավոր ու շատ սպառնալից արտահայտություններ դատարանների հասցրին, որպեսզի դատարանները նորից պարոն Քոչարյանին կալանավորեն։ Եվ հետո այդ ճնշումները գնացին, և պարոն Քոչարյանը շարունակեց պահել կալանքի տակ։ Բայց հետո պարոն Քոչարյանը, դատավորները հասկանում են ինչ աստիճանի խախտումներ են գնում, և իրենք չեն ուզում այդ խախտումները գնալ։ Երեք դատավոր ինքնաբացակ հայտեց, միայն թե այս գործը չքննի, գերադասեց պատժվել ԲԴԽ-ի կողմից, բայց միայն թե այս գործը չքննի։ Հետո դատավոր Դավիթ Գրիգորյանը չուզեց գնալ խախտումներին և ազատ արձակեց պարոն Քոչարյանին, ու շատ ավելի կոպիտ, ահա սարսուռ կարելի ասել, միջամտություններ սկսվեցին, և այդ դատավորի հեռախոսի համար ուտան հասցեն ձեռքից ձեռք փոխանցվում, որպես հասկանում եք, դատավորը ինչ մեսիջ կարող է դրատակ հասկանալ։ Այսինքն գնալով դատական համակարգը սկսում ես գալ ինչ աստիճանի կեղծիքների, ինչ աստիճանի խախտումների վրա է կառուցված ես գործը, և գնալով գործադիր ու օրենսդիր իշխանությունների համար ավելի ու ավելի բարդ է դառնում ստիպել դատական համակարգին գնալ այդ խախտումների, և ստիպելու ձևերը գնալով ավելի ու ավելի կոպտանում, ավելի ու ավելի բիրդ են դառնում։ Եթե դուք համատեք այն, ինչ դատական համակարգի նկատմամբ առաջին ժամանակներում ես գործում հենց հիմա էլ անում, դս համար ամեն ինչ պարզ կդառնա։ Այդ ամբողջ էվոլյուցիան կապված է նրա հետ, որ դատավորները կրկնեմ, հետս հետ սկսում են ավելի ու ավելի լավ հասկանալ, թե
ինչքան բան պիտի խախտեն յուրաքանչյուր դեպքում, երբ այս գործով պետք է կայացնեն որոշում կանոնի չնայած։